Հծֆին Mobile հավելվածի կարգավորումների էջը բացվում է վերևի աջ հրամանով։ Կազմակերպություն էջում ցուցադրվում են ընթացիկ պահոցի կազմակերպության տվյալները։ Կարգավորումներ էջում կարող ենք փոխել համակարգի լեզուն, գունային թեման, գլխավոր էջի տեսքը, ինչպես նաև ապաակտիվացնել կենսաչափական նույնականացման հնարավորությունը։ Սպասարկման կենտրոն էջից կարող ենք զանգահարել ՀԾ սպասարկման կենտրոն։ Կարող ենք ակտիվացնել հեռահար սպասարկման համակարգերը, բացել Telegram-յան հարթակը և այլն։ Այս էջից հասանելի են YouTube-յան ուսումնական հոլովակները։ Մուտք գործելով ծրագրի մասին էջ, տեսնում ենք հավելվածի ընթացիկ տարբերակը և օգտագործողին։ Միացված բանկեր էջում տեսնում ենք այն բանկերը, որոնք միացված են հավելվածում։ Անհրաժեշտության դեպքում կարող ենք հեռացնել միացումը։ OTP բաժնում ցուցադրվում է մեկանգամյա գաղտնաբառ, որն օգտագործվում է բանկային գործարքներ կատարելիս կրկնակի նույնականացում անցնելու համար։ Ընթացիկ պահոցից կարող ենք դուրս գալ ելք հրամանով։